Դեկտեմբերյան երկրաշարժից Շուշանիկ Նահապետյանի ոտքերը հաշմվել են և առանց սայլակի ու ամուսնու օգնության չի կարողանում տեղաշարժվել։ Քաղաքում շարժնել գրեթե անհնար է, թե քարտակները քիչ են կամ անհարմար։ Բոլորս հավասար ենք, բոլորս իրավունքները նույնն ա, մենք ուզում ենք, որպեսզի որ հենց տանից դուրս գանք, ոչ մի խնդիր չունենանք։ Հանրությունը մեզ ընդունի, դիտի այնպես, ինչպես առողջ մարդուն։ Աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարը տեղյակ է հաշմանդամ մարդկանց խնդիրներին։ Գիտի, որ նրանց միայն 8%-ն է ապահովված աշխատանքով։ Օրերս կառավարությանը ներկայացրել են օրենքի նախագիծ։ Վստահ է, այն էապես կբարելավի հաշմանդամություն ունեցողների կեն համակարգը, միջավայրն էլ հնարավորինս կհարմարեցվի։ Նոր մոդելը հաշմանդամության սահման, որը ձևավորվում է ներկայումս, վերաբերելու է պահպանված աշխատունակության սահմանմանը։ Այսինքն հիմքում դրվում է աշխատունակությունը։ Կբացվեն նաև վերականգնողական կենտրոններ։ Ջեմա Բաղդասարյանը համարում է, որ օրենքի նախագծի շնորհիվ կարծրատիպեր են հաղթահարվելու։ Եթե մենք 2001-ից մինչև 2005 թիվը միայն Երևանի 5 դպրոցում նոր պատկերացնում ենք, որ հաշմանդամություն ունեցող երեխան կարող է սովորել ոչ հաշմանդամ երեխա է, դա փորձնական ծրագիր էր, այսօր 98 դպրոցում ենք արդեն շուտ 2400 երեխա ունենք, որ այդ ծրագրով սովորում են։ Մերին բարձագույն կրթություն ունի, աշխատանք չունի, խնամում է իր երկու հաշմանդամ երեխաներին։ Յուրաքանչյուրի համար ամսական 18,200 դրամ է ստանում, ապրում է վարձով Հայաստան համահայկական հիմնադրամի օգնությամբ, բայց շուտով հիմնադրամի հետ պայմանագրի ժամկետն էլ կավարտվի։ Որպես խնամական նպաստ չի ստանում, քանի որ հայրը Զապորոժեց մագնիսի մեքենա ունի, Հայաստանից հեռանալուն դեմ է։ Իմ երեխաները շատ կապնված են մեր երկրի հետ, իմ տղան ծնում է հրապարակ ու գոռում է, սա իմ տունն է, սա իմ հրապարակն է, իր համար հրապարակը իր տունն է։ Բարերարներին ու գերատեսչություններին նամակով է դիմել, խնդրել է օգնել։ Ես գրում եմ, չեմ զլանում, բոլորին գրում եմ, ապա մի տուփ նամակներ ունեմ գրված ուղարկված, բայց ոչ մի տեղից պատասխան չկա։ Մանկական ցուցահանդեսներում նաև նրա երեխաների աշխատանքներն են ներկայացված։ Մայրը հուսով է, որ նրանք կայցելեն բացվելիք վերականգնողական կենտրոններ և կկայանան հենց Հայաստանում։ Գեղանուշ Աբրահամյան, Նարեկ Եղիազարյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։